Ղմերտը չեմու, ծուդատ խարդ, ծղալց մոգի դանդ։ Արա, արմինդը։ Հոմել սահավադմ խոբոշի ծայուղան ես։ Արվիցի բատանո էլի ես, արմիտ խրա, մնախոլեպս է ծու արսամբովս, բխարում դա միր ագավս։ Ասի է, բոշ, պարգ շիկավ ասե էրնև, ակ դա իղլեպա, մեր է գամոգի ուլիտ։ Մուդի, շի մուդի։ Հա մողթը ասի է, դա ճեքի, միդի, դա ճեքի, դա ճեքի։ Մոտ իշտ գիղթի, մարդալի միտ խարի, հելին մա չեմ զմասեց ուտխրա, ռացմապս ոլպեր իլիաս է գութմիս, ամիտամ ունդը դավքործ ինդետո, ձալիան ծուդատվարը սալիխա, մատ գորա աշենի իլիասի, մատ գորա, մապատ էրաց ոմեր զևտքի, ամզիարի դարդո, Ողեպերի կարգատիք նեմա, նու դերիք տխով ասի է, մարդալի խար, մախլս ասա մարդլու շիշև ուղտեպի, ես ուգանասկնելի շախոդրայիք նեմա, շեմտեք դավի վիծոր, մուրջա, ումերդմա դա սղավլուս իստխերոցա, են արմի տրիալ դեպա, դիտքոս որի իլիասի Երդի չեմ զգուլչի դարջեպա, ռոգուրդ սախվարելի, միամիդի, շեշլիլի իլիասի, ռոմալից ունթելից խովրեպա մեղ արեպա։ Մե ուրեկի, հելին զեկակի շեպուլի, ռոմալմաս սխովրեպա դամինգրիը, նամդույլի իլիասի։ Նու տիրի մեկո բարում, ն Իլիաս, քործելի զղետ անիշն է, քործելի խողովտույս կարգի գամոգդիս, դակպատի ժեպ, թելի գուլիտ գավերթոբիտ, գերգի, գերգի, զեղլամայի մունոբիս դրու արարիս. Ձամոդիտ, չեն ծնծավիտիտ, մալի մոսմենա դայից գեպա. Կարգ դխար, մին դոդ աշեն գորդիտ խոպիլի գավի, ամիս գադատանան իրոլի արարիս. Ամբյասի էվոքին. Ձավել ասի ես նախավ. Դա ջեքի, այի ասե, մումիցի։ Անե, կավալտը սիշտ։ Դե դա, սա ուզմեմ զադա։ Գուրե բակար մսը։ Բա ուրզա ուզախ էպ։ Ավիմ նարդիտ։ Դա ուիլի եսի սադարիս, ծավի դա, ծավի դա, դղես է սամարդլոքս։ Գս պիքր պրամող դեպա։ Արվիցի
Մո պասուխի ասի է այուջի, ան սախչի դասախտարոմ էլից, ջիմ շիտ աթեշ սագութնիս։ Դատ գինդարոմ ուկը որի թույի ամադամի անդան էրթատ ուծ էսոց խորեպաս է ձևա։ Եսկի քործին է պաս զիան սաղենևս։ Գիցեպուլ է բեպշի արսեպուլ պոտու էպ ձերոմ ալսաց սասամարդլո կոմիսի աստխովեղ ուրադղեպա մի եկցիա, մոսմենի սին, նատլա չանսրոմ, ռոմել պոտոզի լապարակով, ամտ գիցեպուլ է պա, բատոնը իլիաս, խտխով, լիս Չեմի ծարվում ատգենելի աղարարիս։ Գատաց գտիլ է բամ։ Մոսարչել ես դա է նիշնոս ախալի ադվոկատի։ Ասի է, ասի է, չեմ զուրկ սուկան սակմեևս խլարդավդա, վեր խետավ, գավոթավի սուպլեիս նաձիրալա։ Իլիաս կարգատ միցնով, իմ ես գավագետի բրա չավի պիքրը, դրոսնուգա իղան, շումս ծավի ուանդը գավի պսևի, վերսետ մույ բովի, տունդես ճարի դագոդևնը, դղեմ դիակի միտով ունց խովրոպրոմ, չեմ շուլ շենին ախույս աշոլևա կոնդես, դո ումամու դարգա իզարդոս, մագրամ ասետու գաղրձել էպտա իմ ախսով է իլիաս, շուլս վերաս դրոս նախավ, վերաս դրոս Ասի է, բոշի սարդմեն ոսարով պիրևդի, իսետաց մերես միսրոմ ձալի անջերդեպի մագրամ, չեմի պիրոբեպի մոգս, շուլս գույրաշի սամջոր նախավ, էրդից լիսրոմ գաղթեպա գույրաշի օր գամես չեմ թանգա ատարևս. Կարգի թանեխ մավար Կնդեր մովի գոն խոմ է, սանամ սաղսվի կիրավև, իկ մոխոլց այի գոնդը գասերն է պխոմ է։ Կարգի, տանախմավար։ Ու մարդլածելի եմ ծուխար, տկոնի քործիլի ծոտախանց կատայի դեպա։ Կարգի, շեմդեք մոսմենազը չողտաբիտ։ Իսե վարապերի ու ճամի է։ Ան շեպ ճամ։ Շուլո։ Արա։ Մագրամ ումիս մին է։ Ար շեպ ճամ։ Ձալի են գեմրի իլի, կոտլետ էպի կոգս։ Ար մի դա։ Մոդի ճամ է։ Ար շեպ ճամ։ Իլիաս ռամ ուղթա շուլո։ Սասամարդում ռագադաց գույտա։ Չեքիտ լիա ասի ես տան ծամի խանը, պատարաս վետ համաշեպի։ Կարգի շուլ, ախլարը, ասի է դակավ է բուլի է, մեղաս պերիոդի ու էր բնախավտ։ Մաշին դետի կոստան ծամի խանը, ծաղշի մինդը։ Գյուլ, ծադի, չեմ թեր մոդի սախարամ, արմ ճիր դեպի, ծադի, մաշարդի, արմամ ծաղխար, ծադի։ Սոտախանց գաչումբի, շի դեղ լապարակի սաշոլը բասարգված լեպս։ Իլիաս, բրա մողթա շուլու, սասամարդլում ռագադաց գույտա, կաշորդիտ։ Մոսամարդլում մոսմեն է էրդությությությությի գատատո։ Ոլը պերի կարգատ եքնեմ է շուլու, մումիս մին է, ռաղծունդա գիտխրա։ Մեդը ներ մին մա գյուլի գամովի ջրետ, չեմ Ասև է խարգակ ձել տեպա, բավուշի եք իմ սունդա աչվենով։
Сул шестомепс ушеп. Сашинал шестомепс. Мис Мартвас, вегар шедлеп. Вера. Вегар вици. Ар шедлеба бавши мой хвану да сахши дадов шудо. Раме мой пикрет. Дави хале, мом безрда мастам брцола. Цмао. Ра. Физиотерапевти унда авегвану. Марто варджиш свер вахерхеп. Арасторат варджишоп. Вихац унда мовидес да мачонос. Еким матква сорат уаре варджишеп, чатвалером операцият ойла чатардау. Рогур мовикце. Уэлла проблема с мова огуареп. Маграм ахла унда цауиде.